Հաջորդ ելույթի համար պատգամավոր Նիկոլ Փաշինյան, համեցեք, պարոն Փաշինյան։ Շնորհակալություն, տիկնայք եւ պարոնայք, կապի եւ տրանսպորտի նախարարի տեղակալը մեզ այսօր ներկայացնում է երկու համաձայնագիր, որոնցով նախատեսվում է, որ Հայաստանի Հանրապետությունը կստանձնի ևս 160 միլիոն $200 միլիոն վարկային պարտավորություն։ Եվ ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության իշխանությանը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ շնորհավորել այս վարկային համաձայնագրերի կապակցությամբ, որովհետև սա ըստ էության հոբելյանական համաձայնագիր է, որովհետև այսպիսով պաշտոնական տվյալներով Հայաստանի Հանրապետության արտաքին պետական պարտքը գերազանցում է $4 միլիարդ սահմանագիծը։ 2012 թվականի հունիսին Ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակը ստանձնելով ես դեմ եմ քվեարկել առանց բացառության բոլոր վարկային համաձայնագրերին, որովհետև կարծում եմ, որ եթե քաղաքական մակարդակում արձանագրում ենք, որ գործ ունենք կոռումպացված իշխանության հետ, այդ իշխանության կողմից վարկեր ծախսելուն կողմ քվեարկելը կնշանակի կանաչ լույս վառել չարաշահումների, ատկատների, յուրացումների համար։ Եվ ընդհանրապես շատ հետաքրքիր է, որ կոնկրետ հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի ներդրման ծրագիրը հետաքրքիր կերպով հայտնվել է ներիշխանական խմբավորումների պայքարի կիզակետում։ 2012 թվականին կապի եւ տրանսպորտի նախարարի պաշտոնը ստանձնելուց հետո Գագիկ Բեգլարյանը առաջին իսկ հնարավորության դեպքում պաշտոնանկ արեց հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի իրականացման կազմակերպություն ՊՕԱԿ-ի տնօրեն Արա Հովսեփյանին, ով Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի քաղաքական խմբի խմբավորման անդամ էր եւ խորհրդարանի գործունեությանը ուշադիր հետևողները նկատում են, որ Մինասյանի խմբավորումը այս համատեքստում ժամանակ առ ժամանակ փորձում է հակահարվածներ հասցնել կապի եւ տրանսպորտի նախարարությանը կոնկրետ հյուսիս-հարավ մայրուղու հետ կապված։ Հիմա ինչու են իշխանական խմբավորումները այսպես պայքարում այդ վարկային ծրագրերի համար։ Արդյոք որպեսզի այդ վարկերը առավել ժողովրդահաճո ճանապարհով ծախսեն։ Թույլ տվեք ասել, որ ոչ, ընդհակառակը, այստեղ այս վարկերը նույնպես օգտագործվում են քաղաքական ինտրիգների, ազդեցությունների ոլորտի բաժանման եւ հետագայում իհարկե նաեւ այդ ռեսուրսները ծախսվում են ընտրությունների արդյունքները կեղծելու համար։ Եվ այս process-ում երբեմն իշխանությունը առաջնորդվում է թերևս ինձնից հետո թեկուզ ջրհեղեղ կարգախոսով։ Վերջին տարիներին Սերժ Սարգսյան, Տիգրան Սարգսյան քաղաքական զույգի կառավարման տարիներին Հայաստանի արտաքին պետական պարտքը գրեթե եռապատկվել է $1.5 միլիարդ հասնելով $4 միլիարդ։ Հիմա այս գումարները ծախսելով ինչ ենք մենք ստացել ընդհանրապես։ Ինչ ենք ստացել այդ գումարների ծախսման դիմաց, երբ աղքատությունը նույն ժամանակահատվածում աճել է 10%-ով, սոցիալ-տնտեսական ցուցանիշները վատ թարացում են ապրում, Հայաստանի Հանրապետության բնակչությունը պաշտոնական տվյալներով նվազել է 200,000 մարդով, այս նույն վարկերի ծախսման ժամանակահատվածում։ Հիմա ինչու ենք ծախսել այս գումարները, եթե մեր բոլոր ցուցանիշները վատացել են եւ ինչպես ենք ծախսել։ Եվ երբ նման հարցադրումներ անում ենք Տիգրան Սարգսյանի եւ նրա կառավարության ներկայացուցիչների առաջ, նրանք ասում են այդ գումարները չծախսելու դեպքում ամեն ինչ շատ ավելի վատ կլիներ։ Սա կասկածելի տրամաբանություն է, չնայած թերևս կարող է լինել տրամաբանություն սրա հետ, ուղղակի պետք է ճշտել, թե ում համար ավելի վատ կլիներ։ Եթե մենք փորձում ենք պատկերացրել սա իշխանության իրավիճակի, քաղաքական իրավիճակի տրամաբանությամբ, իհարկե այդ վարկերը չծախսելը, չօգտագործելը
ավելի կվատացրեր իշխանության վիճակը, որովհետև իմ խորին համոզմամբ այս վարկային միջոցները իշխանությունը օգտագործել է սեփական վարչական լծակները, կեղծարար համակարգը, ընդհանրապես այդ իշխանության պահպանման հայտնի կառուցվածքը ամրապնդելու եւ գործարկելու համար։ Եվ այս առումով կարող ենք ասել, այս ավելի քան 2.5 միլիարդ դոլարը այն գինն է արտաքին պարտքի 2.5 միլիարդ դոլարի աճը այն գինն է, որ Հայաստանի իշխանությունները վճարել են նրա համար, որ Հայաստանի Հանրապետությունում, այսպես ասած, հեղափոխություն եւ իշխանափոխություն տեղի չունենա։ Միակ արդյունքը կամ ավելի ճիշտ հետևանքը պետք է համարել հենց սա։ Բայց խնդրեմն այն է, որ այդ հեղափոխություն չլինելու դիմաց վճարել է ոչ թե իշխանությունը իր գրպանից, այլ վճարել ենք մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս մեր գրպանից եւ մեր ապագայի հաշվին։ Եվ տեսեք, թե ինչ է տեղի ունենում, ինչն է այդ հեղափոխության գինը։ Գիտեք, որ ամեն տարի պետական բյուջեից մենք սպասարկում ենք արտաքին վարկը, այսինքն փակում ենք տոկոսները եւ մայր գումարը։ Եվ այսօր մենք ունենք մի այնպիսի իրավիճակ, որ 2020 թվականին Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը սպասարկելու համար պետական բյուջեից պետք է վճարվի 1 միլիարդ 50 միլիոն դոլար։ Սա աննախադեպ մի բան է լինելու Հայաստանի պատմության մեջ։ Համեմատության համար ասեմ, որ 2010 թվականին արտաքին պարտքի սպասարկման, այսինքն մայր գումարը եւ տոկոսները վճարելու համար Հայաստանի պետական բյուջեից վճարվել է ընդամենը 90 միլիոն դոլար։ Եվ 10 տարվա ընթացքում գործող իշխանության գործունեության արդյունքում համապատասխան 10 տարվա ընթացքում արտաքին պարտքի վճարման սպասարկման գումարը աճելու եւ դառնալու է 1 միլիարդից ավելի, 1 միլիարդ դոլար։ Եվ կարող ենք ասել, որ ահա ինչպիսին են Սերժ Սարգսյան եւ Տիգրան Սարգսյան զույգի կառավարման արդյունքները։ Եվ ըստ էության շատ կարևոր մի հարց է ծագում, հիմա ասում են հյուսիս-հարավ մայրուղի։ Հիմա հարց է ծագում, լավ բան է հյուսիս-հարավ մայրուղին, թե վատ բան է հյուսիս-հարավ մայրուղին։ Խնդիրը լավ ու վատ բան լինելու մեջ չէ, որովհետև նույն տրամաբանությամբ կարելի է միատել արևելք-արևմուտք եւ ընդհանրապես բազմաթիվ այդպիսի մայրուղիներ կառուցել։ Խնդիրը հետեւյալն է, թե Հայաստանի Հանրապետությունը ինչքանով է ոտքը իր վերմակի գյուրա մեկնում։ Սա շատ կարևոր հարց է, որովհետև կարելի է ընդհանրապես 10, 20, 30, 40 միլիարդ վերցնել, ընդհանրապես ոսկեջրել բորջորները, ինչպես մի ժամանակ անում էին Լինսի հիմնադրամի միջոցներով, իհարկե փոխաբերական իմաստով ոսկեջրել։ Բայց խնդիրն այն է, թե սրա դիմաց ով է վճարելու եւ ինչպես։ Եվ եթե Հայաստանը ունի հյուսիս-հարավ մայրուղու կարի, նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է տնտեսությունը զարգացնի, երկիրը կառավարվի այնպես, որ հյուսիս-հարավ մայրուղի կառուցելը լինի շատ ավելի մատչելի։ Այսօր խոսում են ջրամբարների կառուցման մասին։ Ոչ մի ներքին ռեսուրս չկա ջրամբարները կառուցելու եւ ջրային ճգնաժամը Հայաստանի Հանրապետության հաղթահարելու համար։ Եվ էլի վարկային միջոցները մեծանալու են եւ բոլոր հիմքերը կան ենթադրելու, այսինքն ոչ մի հիմք չկա հակառակը պնդելու։ Առաջիկա մի քանի տարվա ընթացքում մեր արտաքին պարտքը հատելու է մեկ ուրիշ հոբելյանական սահման 5 միլիարդի սահմանագիծը իհարկե հատելու է եւ դրա համար արդեն ասում ենք այսօրվա դրությամբ արդեն 2020 թվականին պետական բյուջեից վճարելու ենք 1 միլիարդ դոլարից ավելի հիմա այդ մինչեւ 2020 թվականը թե ինչքանով կավելանա այդ ցուցանիշը դա գիտեն միայն սահմանափակ թվով մարդիկ բայց խնդիրը հետեւյալն է որ ես ասացի որ արդեն Սերժ Սարգսյան Տիգրան Սարգսյան քաղաքական զույգի տանդեմի կառավարման արդյունքում ահա մենք այսպիսի արտաքին պարտքի այսպիսի ծանրացում ենք ունեցել, բայց այսօրվա համաձայնագիրը վկայում է, որ Սերժ Սարգսյան Հովիկ Աբրահամյան զույգը նույն քաղաքականությունը շարունակել է եւ պետք է արձանագրենք, որ Հովիկ Աբրահամյանի կառավարումը պակաս արդյունավետ չի լինելու այս համատեքստում Հայաստանի Հանրապետության ապագան մսխելու տեսակետից։ Ես ինչպես նախկինում, այնպես էլ հիմա
այնպես էլ առաջիկայում դեմ եմ քվեարկելու բոլոր վարկային համաձայնագրերին։ Շնորհակալություն ուշադրության համար։